Բարև ձեզ։ Եկեք լուծենք այս խնդիրները։ Ինչպես միջ առաջարկում եմ ինքնուրույն փորձեք, հետո նայեք վիդեոն, որպեսզի համեմատեք իմ լուծումը ձեր ասացի հետ։ Ուրեմն առաջին հարցը ինչու՞մ է, թե մենք պետք է հասկանանք այս alert-ը, երբ որ աշխատի, ինչ կերևա էկրանի վրա։ Առանց աշխատացնելու բնականաբար, օքեյ, դե եկեք ուսումնասիրենք ինչ է կատարվում։ Ստեղ ուրեմն ստեղծում ենք մի հատ փոփոխական x, որի մեջ գցում ենք 7, հետո ստեղծում ենք մի հատ ֆունկցիա a, որը ընդունում է ինչ-որ մի արժեք եւ վերադարձնում է x + y։ Դե x-ը, ինչպես հիշում եք, մեր սկոպինգի օրենքներից, ուրեմն եթե s բլոկի մեջ չկա, բացանում է մի հատ վեր, հետեւաբար վերցնում է սա, ինձ որ սա պետք է որ լինի x-ը, որը 7 է, գումարած n ինչ y, բայց այդ y-ը ընդունում եք, չէ՞։ Այսինքն, երբ որ կանչեք a-ը, n արժեքը, որը կգա կմտնի, դա էլ կվեցնի։ Օքեյ, դե շարունակեցինք առաջ։ Ստեղծվում է ևս մեկ, ուրեմն փոփոխական, այսինքն ֆունկցիա b, որը վերցնում է z, ստեղծում է ինչ որ x իր մեջ եւ կանչում է այդ z-ին, այսինքն այս z-ն ֆունկցիա է, որին ինքը կանչում է եւ փոխանցում է 4։ Դե ինչ է կատարվում ստեղ։ Կանչում ենք ուրեմն b i-ով, չէ՞։ Օքեյ, b-ն դա էս ֆունկցիանը, on s ֆունկցիանը, այսինքն մենք այս ֆունկցիային փոխանցում ենք այս z-ի մեջ։ Եթե հիշում եք, գոյությունի closure, closure-ը ինչ նշանակում։ Closure-ը նշանակում է, որ հերիք չի, որ a-ը այս ֆունկցիանը ինքը նաև իր մեջ ունի հղում, այս x-ի հղումը դեպի ax այս s x-ի հղմանը, չէ՞։ Հետևաբար այն փաստը, որ մենք այս z-ին, այսինքն այս a-ին, այս z-ին դե a-ը փոխանցում ենք, դառնում է z, չէ՞։ Այս z-ին, որ կանչում ենք, այս x-ը, որ ստեղ կա, այս x-ը կապ չունի։ Մեր ֆունկցիան ընդեղ որտեղից որ ստեղծվել է, արդեն closure ունի, այսինքն ինքը արդեն եւ այս ֆունկցիանը եւ այս x փոփոխականն է։ Հետևաբար, երբ որ մենք ուրեմն կանչում ենք z-ին, այսինքն այս a-ին 4-ով, 4-ը գնում ամբտնում է y տեղը, հետևաբար y-ը դառնում է 4, 4 գումարած 7 կլինի 11, հետևաբար սա կվերադառնի 11, հետևաբար սա կլինի 11։ Եկեք աշխատացնենք, որ տեսնենք ճիշտ եմ թե ոչ։ 11։ Okay. Այսինքն ես էս let x-ը ստեղծեցի, որպեսզի շփոթվեք, բայց հույսով եմ չշփոթվեցի, ու հասկանում եք, որ հետո ինչ որ էս let x-ը ստեղ կա, ու էս z-ին կանչում ենք, z-ին արդեն, քանի որ z-ին closure է, ինքը արդեն ունի եւ ֆունկցիան, որը սա է, եւ արդեն հղում բոլոր փոփոխականին, որ իրենց պետք է, իրեն պետք են, այսինքն այս հղումը արդեն այս ֆունկցիայի հետ փաթեթավորված է որպես մի closure, որը մենք օգտագործում ենք, ստեղից փոխանցում ենք z, կանչում ենք իրեն եւ հետեւաբար ստանում ենք 11։ Օքեյ, հաջորդը։ Իսկ ստեղ ինչ կվերադարձնենք։ Դե եկեք հասկանանք, ուրեմն a-ը ընդունում է ինչ որ մի արժեք եւ վերադարձնում է ինչ որ մի ֆունկցիա, որը վերադարձնում է այդ արժեքը x-ը պլյուս n արժեքը, որը պաս կտրվի իրեն։ Այսինքն ինչ է ստացվում։ Եկեք ջարդենք մասերի։ a2 ինչ կվերադարձնի։ Դե սա կվերադարձնի հետ այս ֆունկցիան, չէ՞, այս ֆունկցիան։ Բայց մենք գիտենք, որ x-ը այս 2-ն է, չէ՞, այս 2-ը գնում է մտնում է ստեղ, այսինքն այս x-ը դառնում է 2։ Չէ՞։ Օքեյ, իսկ հիմա մենք այս ֆունկցիային կանչում ենք եւ y-ի տեղը փոխանցում ենք 4, այսինքն մենք սրա արդյունքը կանչում ենք 4-ով, որ նշանակում է 4-ը կգա կմտնի ստեղ, այսինքն սա կլինի 4, այսինքն 2 գումարած 4 կլինի 6, այսինքն սա կլինի 6։ Այսինքն այս ամենը պետք է որ վերադարձնի 6։ Բարամ։ Շանակեցինք առաջ։ Ստեղ ինչ է կատարվում։ Ու ես ինչ հավեսա։ Ուրեմն a-ը ինչ է, դե a-ը այս ֆունկցիան է, չէ՞։ Օքեյ, դա ցույց է, եթե alert անենք, մենք պետք է որ տեսնենք հենց այդ ֆունկցիան։ Օքեյ, դա առաջին մասն է։ Իսկ եթե մենք կանչենք a-ին 2-ով, ինչ կվերադարձնենք։ Դե նշանակում է a-ն կանչեցինք, այս 2-ը գնաց մտավ x-ի տեղը եւ նա վերադարձրեց այս քանը, հա՞, որը արդեն, քանի որ closure է, հղում ունի դեպի այդ x-ը, որը այս պահին 2-ս է, չէ՞։ Այսինքն մենք գիտենք, որ x-ը պետքա որ լինի 2։
Նենց որ S սա կվերադարձնի IS ֆունկցիան, չէ՞։ Հետո այդ S ֆունկցիան, եթե մենք կանչենք 4-ով, մեզ կվերադարձվի IS ֆունկցիան։ Կնայեք IS ֆունկցիան, որտեղ որ y-ը արդեն կցած է 4-ին ու x-ը կցած է 2-ին։ Իսկ եթե դա էլ կանչենք 9-ով, այսինքն ունենք 2-ով կանչեցինք, ստացանք S առաջինը, 4-ով դա կանչեցինք, ստացանք S քանը, հետո դա էլ կանչեցինք 9-ով, 9-ը գնաց մտավ Z-ի տեղը, հետևաբար մենք ստանում ենք 2 գումարած 4 գումարած 9-ը, հա, դրա արդյունքը։ Հա, տեսնենք ճիշտ է, առաջինը կվերադարձնի այս ընդհանուր ֆունկցիան, դա A-ն է, դա առաջինն էր։ Հետո A-ն, երբ որ մենք կանչում ենք 2-ով այստեղ, նա մեզ կվերադարձնի IS քան ֆունկցիան, որը closure է, որը նաև ունի հղում դեպի x-ը, որը այս պահին ունի 2 որպես արժեք։ Հետո, եթե մենք դրան կանչենք 4-ով, նշանակում է մենք կվերադասնենք IS ֆունկցիան, IS քանը, չէ՞։ Իսկ եթե այդ ֆունկցիան էլ մենք կանչենք 9-ով, մենք կստանանք 15, այսինքն 2 գումարած 4 գումարած 9-ը։ Ստեղ մի քիչ ուսումնասիրեք, մի քիչ եկար նայեք, կարծում եմ բարձ կլինի։ Okay, շարունակեցինք։ Ստեղ ինչ կա։ Ուրեմն ստեղ կա մի հատ function constructor, այսինքն ֆունկցիա, որին մենք օգտագործել ենք ստեղծելու object։ Ինչի ես դա ընդհանրացի, որտեղ մեծատառով է սկսում։ Հիմնականում function constructor-ները մեծատառով են, չէ՞։ Ուրեմն եթե հիշում եք, երբ որ ես function constructor-ը ես new-ով կանչեմ, օրինակ այսպես, սա ինչ նշանակում, որ ինքը տակից, ուրեմն իր this-ին հղում է դեպի մի հատ նոր object, եւ հետո տակից ինքը այդ this-ին վերադարձնում է։ Okay, տակից սա եւ սա լինում է առանց մեր որևէ բան անելու։ Okay, դե քանի որ մեր this-ը մի հատ նոր object է, մենք իրեն կարող ենք տարբեր բաներ կցենք։ Մենք կարող ենք age արժեքը կցենք, տարբեր ֆունկցիաներ։ Բայց նայեք ինչ հետաքրքիր բան ենք ստեղանում։ Այս function constructor-ի մեջ մենք ստեղծում ենք երկու հատ փոփոխական։ Այս փոփոխականները չեն կցած օբյեկտին, իրանք ուղղակի կան։ Իրանք ուղղակի ստեղծվում են այս ֆունկցիայի մեջ։ Հասանելի են այս արժեքները ֆունկցիայից դուրս։ Ոչ, մենք այդ օրենքը գիտենք։ Բայց իրանք հասանելի են ֆունկցիաներից։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ մենք ունենք ֆունկցիաներ, որոնք որ կարող են աշխատեն որոշ փոփոխականների հետ, որին դրսից, այս ֆունկցիայից դրսից մենք չենք կարող փոխենք կամ կարդանք կամ որևէ բան անենք։ Օրինակ, ստեղ կա get name, չէ՞, որը վերադարձնում է IS name արժեքը, որը Jack է։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է դրսից մենք անունը չենք կարող փոխենք, որտեվ անունը այս փոփոխականն է, որը դրսից մենք չենք կարող կարդանք կամ փոխենք կամ որևէ բան անենք։ Բայց ֆունկցիա կա, որը կարդում է։ Ինչի է այս ֆունկցիան կարողանում կարդալ, որ ինքնուրույն ինքը closure է։ Ինքը ունի հղում դեպի այս փոփոխականը, հետևաբար ինքը ֆունկցիա է, որը նաև ունի այդ հղումը, հետևաբար նա closure է, հա։ Այսինքն այս closure-ը օգտագործելով մենք կարողանում ենք IS name-ին, այս Jack-ին կարդալ։ Կամ նույնիսկ եթե ուզենանք փոխենք, պետք է ֆունկցիա ավելացնենք this.setName օրինակ, որը ընդունում է ինչ որ մի արժեք, ասենք թե str, ու անում է name-ը թող լինի str։ Ու եթե ուզենանք փոխենք, մենք պետք է այս ֆունկցիան կանչենք, տանք այն տեքստը, որ մենք ուզում ենք լինի նոր անունը, որպեսզի նա փոխի։ Ինչի արժի այս տիպի բանն անել։ Դե պատկերացրեք, մենք չենք ուզում, որ մարդիկ անունը դարձնեն 5։ Հա՞։ Անունը պետք է լինի տեքստ, հետևաբար մենք կարող ենք sense անենք, եթե if type of str str string-ը, ապա միայն այդ ժամանակ մենք կփոխենք, իսկ մնացած դեպքերում չենք փոխի։ Okay, օրինակ այս բանը կարող ենք անենք։ Այսինքն մենք չէ, եթե կցած լիներ object-ին, հա, ինչպես որ age-ը, նշանակում է դրսից, երբ որ մենք արդեն ստեղծում ենք այս նոր object-ին եւ կցում ենք իջով բողականի մեջ, մենք կարողանայինք անենք a.name հավասարը, չոր անկապ բան, զանգված։ Բայց ոչ կարող անունը զանգված լինի, դա անտրամանական է։ Հետևաբար մենք քանի որ այս, եթե սենց անենք, name-ը չի փոխի, որտեվ name-ը կցած չի object-ին։ Name-ը առանձին փոփոխական է ուղակի, որը closure-ի միջոցով նենց անում, որպեսզի այս ֆունկցիաները ինքը հասանելի լինի այս ֆունկցիաների մարմնի մեջից։ Այսինքն մենք կարողանում ենք get name-ով եւ set name-ով խաղալ այս անունի հետ, բայց ոչ ամիջապես։
չեն կարող ակի ասենք get name ու ինչ որ բան անենք, okay? Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք, okay, այս set name-ը մի հատ հանեմ, քանի որ մեր խնդիրի հետ կապ չուներ, սա հետ բերեմ, եւ եկեք ուրեմն ուսումնասիրենք ինչ է ստեղ կատարվում։ Ուրեմն ստեղ կստեղծենք մենք երկու հատ փոփոխական, հա, num lives, քանի կյանք ունի, մեկը սկսում է 7 կյանքով եւ ունի անուն, Jack։ Նաեւ ունի տարիք, բայց տարիքը արդեն կցած է հենց object-ից, որ նշանակում է, որ եթե ուզենանք կարդանք տարիքը, կարող ենք ուղղակի ասենք get age ու կստանանք։ Ունենք ֆունկցիա get name, որը մեզ կվերադառնի իր անունը, նաեւ ունենք get age, որը իրականում անիմաստ է, քանի որ կարող ենք ուղղակի get age of ստանանք, բայց դե կարող ենք get age ստանանք, նույն բանը վերադառնում, ինչու՞ չէ։ Սա որոշում է, սա կանչում ենք այն ժամանակ, երբ որ կատուն մահանում է, բայց քանի որ 7-ը կյանք ունի, ինքը պետք է 7 անգամ մահանա, որպեսզի իրականում լինի is that true, հա։ Այսինքն is that ֆունկցիան ստուգում է, եթե num lives-ը, որը 7-ից է սկսում, դա ամեն անգամ մահանում է, մինուս-մինուս ենք անում, այսինքն մի հատով իր քչանում է, երբ որ հասնում է 0-ին կամ իհարկե ավելի քիչ, նշանակում է վերջ, կատվի կյանքը ավարտվեց։ Okay, հիմա ինչ ենք անում ստեղ։ Ստեղ ստեղծում ենք ուրեմն այդ նոր կատվից եւ վերագրում ենք մի հատ փոփոխականի մեջ։ Այդ փոփոխականի միջոցով մենք կանչում ենք cat dies այդ object-ի եւ կանչում ենք 1 2 3 4 եւ հետո կանչում ենք is dead։ Դե is dead-ը ստուգում է is dead-ը num lives ավելի քիչ է կան հավասար 0-ին, թե ոչ։ Դե եթե 7-ից ենք սկսում ու ամեն անգամ is dead-ը cat dies-ը անում ենք մինուս մինուս, եթե 4 անգամ ենք անում, նշանակում է 7-4, որը 0 չէ, հետևաբար սա կվերադառնի false, դենց որ այս առաջինը պետքա որ վերադառնի false, չէ՞։ Հետո բայց եթե եւս 3 անգամ անենք cat dies cat dies cat dies, արդեն 7 անգամ մահացավ, հետևաբար is dead-ը կվերադառնի true։ Եթե կանչենք get name, էլի get name-ը դա ֆունկցիա է, չէ՞, որը արդեն ունի հղում դեպի այս name փոփոխականը, չէ՞։ Այս այդ այսինքն ինքը closure է։ Հետևաբար ինքը կվերադառնի Jack, չէ՞, get name-ը կվերադառնի name, որը Jack է։ Դա լա պարզ։ Եթե մենք ուրեմն տարիքը փոխենք, դե նայեք, որ տարիքը ուղղակի սովորական փոփոխական չի, ինքը հենց կցած է object-ից, հետևաբար իրեն կարելի է գրել եւ կարդալ object-ից։ Դենց որ եթե մենք անենք a.age եւ դարձնենք 99-ը, կարդալուց ինքը կվերադառնի 99-ը։ Ուրեմն այս կանը պարզ է, ոչ մի բաթման չկա այդտեղ։ Եթե այսքանը հասկանում եք, կարծում եմ closure-ների հետ արդեն հասկանում եք ինչպես պետք է վարվել, ինչպես կդեր աշխատել, որը շատ լավ է։ Եթե հարցեր ունենաք, իհարկե գրեք, ես կփորձեմ պատասխանել։ Այսքանը, շատ շնորհակալություն, կհանդիպենք շուտով։ Առայժմ։